մենք ծրագիրենք ներկայացրել, ավելի ճիշտ մշակում ենք ծրագիր կներկայացնենք, հիմա քննարկում ենք, կուղարկենք քննարկման շագրգիր կողմերին, այնուհետև կառավարության ենք ծրագիր կներկայացնենք այդ կոնկրետ հանցատեսակների պայքարի ուղղությամբ։ Իսկ գործունեությունների դեպի աճ ինչով է պայմանավորվում, վերլուծություն կա։ Ուրեմն ձեզ ասեմ, մի քանի գործոններ կան։ Ուրեմն այնպես չի, մեր ժողովուրդը հեղափոխությունից հետո, այսպես ասած, թևավոր խոսքը, իրավիճակը փոխվել, այդ փոխված իրավիճակի արդյունքում ժողովուրդը ավելի զգայուն է դարձել եւ ամեն մի բան, մի փոքրիկ, որ իր կատարում է դիման ոստիկանություն։ Ես նոր մի փոքր առաջ մեջ բերեցի մեր հանդիպման ժամանակ պարտավորների հետ, որ միայն հեղափոխությունից հետո, իրավիճակ փոխելուց հետո, այսպես ասած, 807 դեպքով ավել քաղաքացիները դիմել են նախորդ տարվա նույն ժամանակահատվածի։ Ես նկատի ունեմ 6 ամսվա կտրվածքով մոտ 807 և ավելի դեպքով քաղաքացիները ավել են դիմել, քան 17 թվականին։ Գողությունները գիտեք ինչ, տարբեր գործոններ կա, որ գողությունները համաներում ազդել է, բանոսները միանշանակ համաներում ազդել է, համաներումով այս պայդրությամբ ես պաշտոնապես հայտարարում եմ, համաներումով ազատվածներից շուրջ 58-ը կատարել են հանցագործություն են կատարել, 58-ը կատարել են մոտ 104 հանցագործության դեպքին կապված։